Ներքին Բադալյան կորոնավիրուսի պայմաններում, այսպես ասած, քաղաքական մեկ հարց է եկել օրակարգ, այն է ծառայության դատարանի հարցը, գիտենք, որ արտադատության նախարարը դիմել է Վենետիկի հանձնաժողովին կարծիք ստանալու եւ այս հարցը ըստ երևույթին ազգային ժողովում քննարկելու, թե պետ իշխանությունը մինչեւ այս պահը չի ասում, թե ազգային ժողովում է քննարկվելու, թե ինչպես է լինելու։ Համենայն դեպս պարզ է մեկ հանգամանք, որ հանրաքվեն կարծես թե դրվում է երկրորդ պլան, այսինքն չեղարկվում է։ Ինչու է իշխանությունը գնում այս ճանապարհով։ Պատասխանը շատ պարզ է, ինչու է այս ամենը քննարկում եւ ինչու են վերաձևակերպումներ գնում կամ վերադասավորում հա ռազմավարության, որովհետեւ հանրությանը կորոնավիրուսի պայմաններում վտանգի չենթարկելու խնդիրը միայն դա է։ Այսինքն, այստեղ մեզ մոտ հարց է առաջանում հարակվեն, որ ամեն դեպքում անխուսափելիորեն առաջացնելու է մարդկային կուտակումներ, ավելի սոցիալական հեռավորության խախտում եւ այլն։ Այս դեպքում մեր ցանկությունը նժարի վրա երբ դնում ենք, մեր ցանկությունը ընդունած որոշումը եւ հանրության առողջությունը, բնականաբար որոշումները ընդունվում են հոգուտ հանրության առողջության։ Դրա համար սա քննարկումների փուլ է, վերջնական որոշում այնուամենայնիվ չի ընդունվել եւ դրա համար էլ իշխանությունը դեռևս չի պատասխանում այդ հարցին, երբ որ կլինի վերջնական որոշում, իսկ որոշում հաստատ կլինի եւ լուծումը հաստատ կգտնվի։ Այս դեպքում արդեն կտեղեկացվի հանրությունը։ Ինչ վտանգավորության մասին է խոսք Տիկին Բադալյան, երբ ամբողջովին գրեթե ամեն ինչ բաց է, մարզաստրահներ, մոլեր, առևտրի ուրիշ կետեր եւ այլն, հասարակական տրանսպորտ, այս դեպքում ընտրատեղ համասերում, այսպես ասած, թեր սահմանելը կամ կարգական սահմանելը չեմ կարծում, թե այդքան էլ բարդ խնդիր էր։ Դե կարծում եմ սա էլ կարելի է քննարկել, ուզում եմ ասել, որոշումը վերջնական ընդունված չէ այնուամենայնիվ, սա պետք է մենք հստակ ֆիքսենք, այսինքն այնպես չի, որ վերջնական որոշում է ընդունված եւ պետք է այսպես քննարկել ինչու կամ ինչպես եղավ։ Դրա համար մենք սպասենք, տեսնենք ի վերջո ինչ ի որը կլինի վերջնական ընդունված որոշումը եւ ըստ դրա արդեն կսկսենք քննարկել ու մեկնաբանել։ Գիտեք, այս պահի դրությամբ ամեն ինչ բացված է։ Սա մի քիչ հարաբերական է, բացվածը ինչպես է աշխատելու, այսինքն շատ ոլորտներ կան, որոնք որ արդեն իսկ բացված են, դա նշանակում է, որ սոցիալական աջակցություն այդ ոլորտները չեն ստանալու, հայտարարվել են բացված, բայց նրանք շատ ավելի ծանր իրավիճակում են հայտնվելու բացվելուց հետո, այսինքն սոցիալական աջակցություն չեն ստանալու եւ միևնույն է, չեն աշխատելու, չեն կարողանալու աշխատել, ինչ է լինելու նրանց հետ, այսինքն շատ հարցեր կան եւ եթե մենք խոսում ենք արտակարգ դրության, որը կավարտվի հունիսի հենց սկզբնական շրջանում, դու չես իմանա ինչ անակնկալներ կլինեն։ Այսինքն, եթե մենք հիմա ընդունենք որոշում, որ հանրաքվեն իրականանալու է ըստ օրենքով սահմանված այդ 50 օրվա արտակարգ դրությունից հետո 50 օրվա ընթացքում, չես իմանա էլի ինչ անակնկալ կլինի եւ մենք ստիպված կլինենք արտակարգ դրություն կամ արտակարգ իրավիճակ հայտարարել, ինչ փոփոխություններ կլինեն, համաճարակի տարածվածություն ինչ աստիճանի կհասնի, ինչ հետևանքներ կունենա, սա անկանխատեսելի է։ Զուտ դրա համար քննարկումները այս պահին շարունակվում են։ Այսինքն հնարավոր է ավելի շատ լինի, հա, վարակման դեպքերը բռնկում լինի եւ նորից ինչ որ սահմանափակումներ մտնեն, անակնկալ ասելով դա նկատի ունեք։ Չէ, անակնկալ ասելով դա նկատի չունեմ, որովհետեւ ես օրինակ խուճապի չէի մատնվի թվերի մեծացման պարագայում, որովհետեւ վստահ եմ, որ որքան տեստ արվի, այնքան կլինեն նաև հաստատված դեպքեր, այսինքն քիչ կարվեն տեստեր, քիչ կլինեն հաստատված դեպքերը, շատ կարվեն, շատ կլինեն հաստատված դեպքերը, դեպքերի այսպես թվերի մեծացումը դեռևս ոչ մի այսպես աղետալի բան այս պահի դրությամբ չի նշանակում, որտեվ եթե այս քանակությամբ տեստեր արվեր փետրվար ամսին, մարտ ամսին, հնարավոր է, որ լրիվ նույն պատկերը մենք ունենայինք նաև այն ժամանակ։ Այստեղ ուղղակի պետությունը որդեգրել է մեկ սկզբունք, որ հստակ իմանալ հանրության մեջ քանի հոգի է վարակագիր, պոտենցիալ վարակ փոխանցող եւ այս պահին առողջական որոշակի իրավիճակում գտնվող, հա, մարդիկ, որպեսզի իր
քայլերը դարձնի կանխատեսելի, հիվանդության տարածումը դարձնի կանխատեսելի եւ իր քայլերը արդեն հստակ որոշի այս պահից, որ սցենարի դեպքում ինքը ինչ գործողությունների է դիմելու։ Եվ սա իհարկե ողջունելի է շատ, բայց ընդհանուր առմամբ վախենալու առանձնապես բան չկա, քանի որ այստեղ մի քիչ անակնկալ ասելով նկատի ունեմ, քանի որ վիրուսը ամբողջությամբ ուսումնասիրված չէ եւ մենք ընթացքը չգիտենք ինչ է լինելու։ Դու երբեք չես իմանա 14 օր հիվանդացար, լավացար, դրանից հետո ինչ է լինելու, ռեցիդիվ լինելու է թե ոչ, ինչ հետևանքներ ունենալու հետո, հետոյի ընթացքը դեռևս պարզ չի, դրա համար բոլոր անակնկալներին հնարավոր է, որ այսպես էլ անցնի գնա ամեն ինչ, ինչպես որ ծանր վիրուսները ունենում են ապրելու մոտավորապես 100 օր ժամանակ, 100 օր ժամանակը կանցնի, հնարավոր է ինչպես մյուս վիրուսները սա էլ աստիճանաբար անկում ապրի, հետ քաշվի և աննկատ հեռանա գնա, բայց հնարավոր է, որ ոչ, դրա համար պիտի պատրաստ լինի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կարծես բավական մեծ չափերի գումար էր տրամադրել Հայաստանին, 280 միլիոնի թե միլիարդի մասին էր, հիմա գուցե սխալ հիշեմ, ուզում ենք հասկանալ, սա ահագնացող վիճակի մասին է խոսքը, թե հերթական ուղղակի օգնություններ։ Չեմ կարծում, որ ահագնացող կամ ամեն դեպքում պետք չի վախենալ և մտածել, որ ինչ-որ բան թաքցվում է, այսինքն ահագնգիտի, որ Հայաստանում հիմա իրավիճակը այսպես շատ է ծանրանալու և դրա համար ուզում է կանխարգելություն, չեմ կարծում։ Ուղղակի այս պահին հնարավորինս այնտեղ, որտեղ որ համաճարակի տարածման որոշակի փուլ է, այս պահին գտնվում, համաշխարհային մի շարք կազմակերպություններ թեկուզ ուսումնասիրություններ անելու, կանխարգելելու, փորձելու այս մեխանիզմը ինչպես է կարողանում վիրուսի տարածումը կանխարգելել կամ գոնե սահմանափակել եւ այլն, ամենուր արվում է դա, մենք հիմա որոշակի փուլում ենք գտնվում, այստեղ մեր ռազմավարությունից է կախված, թե ինչպիսի ընթացք հետո կստանա, այսինքն համաճարակը ավելի թիրախային խմբերի կհասնի, թե չի հասնի, ինչ ունենք մենք անելու, լավ այսպես շատ չմարամասնենք։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պարզել է եւ ասել է, որ Վրաստանի օրինակը լավագույններից է։ Ինչպես է ստացվում, որ այսքան մոտ հաճախ համեմատվելով շատ տարբեր հարցերում մեր հարևան երկրի հետ, ինքը հսկայական, հա, չգիտեմ, բնութագրին չկա ասելու, թե ինչ տարբերություն, կարծեմ 67 դեպք ունեն գրանցված ընդամենը, թե ինչքան, ինչու ես ձեզ, ինչ-որ ուսումնասիրություն ունեք ձեր հետաքրքրություններից ելնելով։ Այստեղ մի քիչ կար առողջապահական ռազմավարությունների տարբերություն վիրուսին դիմագրավելու, բայց ես չեմ շտապում ուրախացնել չարախնդացողներին, որովհետև էլի չի իմացվի ինչ ընթացք հետո կունենա, այսինքն շատ հնարավոր է, չեմ ասում, որ այդպես է լինելու, ես շատ ուրախ եմ իմ հարևան պետության համար ու եւ կարծում եմ, որ եթե Վրաստանը այս նույն տեմպերով մինչև վերջ շարունակի եւ հաղթարի, ապա մենք նրանցից սովորելու շատ բան ունենք եւ այստեղ պիտի քննարկումներ լինեն, փորձի փոխանակում լինի, որպեսի դու հաջորդ անգամ կարողանաս, սա թողնում ենք մի կողմ, բայց կա նաև մեկ այլ տարբերակ, որ բուրըն, այսպես բռնկվեց համաճարակը, անցավ, ընդհանուր այսպես իմունիտետը ստեղծվեց և համաճարակը նահանջեց, եթե շատ չեն վարակված մարդիկ և համընդհանուր այսպես հանրային իմունիտետ չի ձևավորվել որևիցե հիվանդության նկատմամբ, հիվանդության վերադարձի հավանականությունը շատ ավելի մեծ է լինում, այս առումով կարելի է, այն որ ասում են չկա չարիք առանց բարիք, սա հենց այդ դեպքն է, այսինքն մենք նաև պիտի իմանանք, որ իր դրական կողմերը կունենա վարակվածների շատ թվով, մեր խնդիրն է մահացության թիվը հնարավորինս ցածր պահել և թիրախային խմբերին փորձել շատ օգնել, որպեսի հեշտությամբ հաղթահարեն վիրուսը, թե չէ վիրուսի դեմ պայքարելու առանձնապես մեծ իմաստ չկա, որտեղ ինքը որքան արագ էսպես տարածվեց, այդքան էլ արագ հեռանալու է և գնա։ Ուզում ենք հասկանալ ամեն դեպքում սա երջանիկ պատահականություն էր Վրաստանի դեպքում, թե իրոք մարդիկ աշխատում են։ Ես կարծում եմ, որ մարդիկ աշխատում են և նման իրավիճակներում երջանիկ պատահականություն համարել ուղղակի չի կարելի, ինչու, որովհետև եթե բոլոր քո սահմանակից երկրներում վարակը բավականին մեծ թվով տարածված է, գրեթե անխուսափելի է, որ վարակը նույն
լրիվ նույն պայմաններում չի ներխուժել քո երկիր, ու այստեղ չգիտեմ երջանիկ պատահականությունը ինչի հետ պիտի կապել, այսինքն յուրահատուկ մարդաբանական ծագման կամ որևիցե բանի հետ չի կապվում, այստեղ կա հստակարված քաղաքականություն, կարծում եմ, բայց միևնույն ժամանակ ասում եմ, դա չի նշանակում, որ սա շատ լավ քայլեր է արվել և դա իր արդյունքները տալիս է այս պահին, բայց հետո ինչպես կլինի, ես կարծում եմ, որ այս առումով մեր ձևավորած արդեն հանրային իմունիտետը մեզ հետագայում էլ շատ հարցեր ունենալու։